Ուրեմն այս խաչմերուկում էր, որ 2021 թվի ընտրությունների քարոզարշավին Չինչին գյուղի բնակիչները իջել էին այս խաչմերուկ եւ զրույցի ընթացքում իմացա, որ իրենց գյուղի ճանապարհը ընդհանրապես ասֆալտապատ չի եւ ասֆալտապատ չի եղել երբեք։ Եւ հիմա բնականաբար այդ ժամանակ ասացի, որ կհիմնանորոգվի, այսինքն կհիմնանորոգվին որն է, կասֆալտապատվի եւ կբերվի տեսքի։ Եւ հիմա եկել ենք Տավուշի մարզ, քանի որ այսօր ճանապարհների օր է հիմնականում, թթու ջուր նավուրը տեսակ, հատվածական, եւ հիմա սա Չինչինի ճանապարհն է, որ նախկինում երբեք, ուզում եմ էլի կրկին ուշադրություն հրավիրեմ ձեզ, նախկինում երբեք գյուղը ասֆալտապատ ճանապարհ չի ունեցել, այսինքն գրունտային ճանապարհ ա եղել։ Հիմա ճանապարհը կարծեմ 2024 թվի վերջին ենք ավարտել, եթե չեմ սխալվում, կամ 25 թվի սկզբին։ Ահա այս տեսքը ունի եւ կարծում եմ սա բնականաբար գյուղի համար պատմական իրադարձություն է, բայց մեզ համար էլ է պատմական իրադարձություն, երբ որ գյուղը, որ երբեք, Չինչին հանրահայտ գյուղը, որ երբեք չի ունեցել ասֆալտապատ ճանապարհ, այդ անցումը տրակտորների համար անցումներն են դաշտից դաշտ անցնելու համար, եւ ահա գյուղը, որ նախկինում չի ունեցել ասֆալտապատ ճանապարհ, հիմա ունի այսպիսի ճանապարհ։ Ընդ որում մի հատը ներքևի հատվածից Բերդ Իջևան հին մայրուղուց գալիս է, հասնում է Նավուր գյուղ, որտեղ հաջորդիվ ես կփորձեմ ցույց տալ նաև Իծաքար Գանձաքար արդեն իսկ պատրաստ ճանապարհը, ինչի կփորձեմ, որովհետև ինչպես թթու ջուր Նավուրի հատվածից դուք համոզվեցիք, այդ հատվածներում մենք դեռ ինտերնետի խնդիր ունենք, որովհետև այդ ճանապարհ նախկինում չի եղել եւ մենք բնականաբար այսօր խոսում ենք մեր գործընկերների հետ, կապի պրովայդերների հետ, որ եւ թթու ջուր Նավուրը եւ Գանձաքար Իծաքարը պետքա նորմալ ինտերնետով ապահովված լինեն, մանավանդ որ երկու ճանապարհներն է տուրիստական ահռելի պոտենցիալ ունեն եւ մենք նաեւ սպասում ենք ներդրումային ծրագրերի թթու ջուր Նավուրի եւ Գանձաքար Իծաքարի հատվածում, որպեսզի նաեւ համակարգված ձևով աջակցենք հնարավոր ներդրումային ծրագրերին։ Իսկ այս պահին էլի հիշեցնեմ, մենք գտնվում ենք Չինչին տանող ճանապարհի վրա եւ Չինչինից դուրս եկող, որովհետեւ հիմա ներքևի հատվածից Բերդ Իջևան հին ճանապարհից բարձրանում է Չինչին, հետո բարձրանում է մինչև Նավուր գյուղ։ Սա ճանապարհը, որ նախկինում գոյություն չի ունեցել երբեք, Չինչին գյուղը երբեք ասֆալտապատ ճանապարհ չի ունեցել։ Ահա տեսեք, էս էլ անցումն է նեղ դաշտից դաշտ տրակտորների համար, որ ասֆալտը չվնասեն։ Եվ Չինչինն է հոյակապ տեղ է, միջալոց բնակիչների հետ շփման ընթացքում ասացի, որ ճանապարհը իհարկե նաև տուրիստական հոսքեր կբերի, նրանք ովքեր սիրում են մարզերում ճամփորդել, հեսա մտանք Չինչին գյուղ։ Մարզերում ճամփորդել խորհուրդ եմ տալիս անպայման գալ Չինչին, Նավուր, Իծաքար, այս հատվածները չնաշխարհիկ բնություն ունեն։ Հա տեսեք, Չինչինում էլ չասեմ, որ բնականաբար ասֆալտ չի եղել, բնականաբար այս ճանապարհային նշաններն էլ չեն եղել։ Ուշադրություն դարձրեք ջրահեռացման համակարգին, որ ճանապարհի աջ կողմում տեսնում եք ջրահեռացման համակարգը, նաև որոշակի թեքություններ ունի, որպեսզի ճանապարհը երկար ծառայի։ Սա շատ մեծ գործ է։ Ես իմիջիայլոց ասեմ, թթու ջուր Նավուր Գանձաքարի Իծաքարը առնվազն բարոյական արժեքով հյուսիս-հարավին մոտիկ նշանակություն ունի գոնե ինձ համար։ Նաև այն պատճառով, հա, տեսեք, սրտիկներ, նաև այն պատճառով, որ ես խոստացել էի, որ կլինի, բայց անկախ խոստումից, գյուղը ոնց կարա գյուղը զարգանա առանց ճանապարհ ունենալու, դա հնարավոր չի։ Իհարկե, առաջիկայում նաև Նավուրի ճանապարհը կսարքենք, որը արդեն հիմնանորոգում է, նախկինում եղել է այդտեղ իհարկե ասֆալտ, բայց հիմա բավականին վատ վիճակում է։ Իմիջիայլոց ես ուզում եմ, որ ճանապարհը տեսնեք ամբողջական, այնքան ինչքան թույլ կտա ինտերնետը, այնքան ինչքան թույլ կտա ինտերնետը, ես այս եթերը կպահեմ, որպես սա Չինչին գյուղն է։ Չինչին գյուղն է, որը այս ճանապարհը նախկինում երբեք չի եղել, ասֆալտ չի ունեցել։ Այսօր ճանապարհների օր ենք անելու, որտեւ հեսա գնում են Գանձաքարից, Իծաքար Գանձաքարն էլ նայենք։ Տեսեք նորից տրակտորի անցում, նորից ճանապարհային նշան, հետիոտնային անցում, հետիոտնային անցում Չինչին գյուղում եւ ընդհանրապես մեր գյուղերում սա հոյակապ է։ Ճանապարհային նշաններ, գլխավոր ճանապարհ, Զիջիր ճանապարհը եւ այլն եւ այսպես շարունակ։ Մի րոպե ինձ ցույց տամ մի վայրկյան։ Սենց այ սենց նստած ձեզ համար աշխատում եմ, որ ձեզ ցույց տամ ճանապարհները։ Նայեք ինչ լավ ճանապարհ է։ Անպայման եկեք Չինչին, Նավուր, շաբաթ կիրակիներ անցկացնելու։ Հիմա արդեն գարունը բացվել է, ձիտիկները ծլվլում են։ Այնպես որ Բերդ խոշորացված համայնք ընդհանրապես պատրաստ է ընդունել Մովսեսից, Չինչին, Չինարի, խաղաղության պայմաններում ընդհանրապես որևէ խնդիր չկա։ Եվ պետք է, ես համոզված եմ, շատերը այս կողմերը չեք եղել։ Պետք է մենք ճանաչենք Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը ինչքան շատ ճանաչենք, այնքան ավելի պարզ կլինի, թե ինչի մասին է իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Այս ամեն ինչի մասին է իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Այս ճանապարհի մասին է իրական Հայաստանի գաղափարախոսությունը, այն ճանապարհի, որ նախկինում երբեք գոյություն չի ունեցել։ Նայվում է, չէ՞, ժողովուրդ, ոնց որ ասում են, ինչքան նայես, նայվում է։ Բա եթե բախտը ես բերի Գանձաքարից Աքարում ինտերնետ լինի, Հախումի կամուրջը կա այնտեղ։ Ինտերնետ չլինի, ես որտեղ ինտերնետ չկա, վիդեոներ եմ անում, բայց ուղղակի հետո դժվար է լինելու, ժամանակ չի լինելու։ Հիմա շատ հարմար է ուղիղ եթերով ինչ որ ուզում եմ ցույց տամ։ Հախումի պատմական կամուրջը կա Գանձաքարից Աքարում, որը օգտագործվում էր երթևեկության համար, բայց այնտեղ հիմա մենք նոր կամուրջ ենք կառուցել, որպեսզի Հախումի կամուրջը վերականգնենք որպես պատմամշակութային հուշարձան, լուսավորենք եւ այլն, եւ իրա վրայով երթևեկությունը փակենք, որպեսզի մարդիկ գան այդ կամուրջին նայելու։ Անպայման եկեք, անպայման տեսեք։ Ես օրինակ վստահ չեմ, որ նույնիսկ Բերդ խոշորացված 100% համոզված եմ, Բերդ խոշորացված համայնքում բազմաթիվ բնակիչներ կան, որ այս ճանապարհը չեն տեսել։ Վստահ եմ կլինեն մարդիկ, որ նույնիսկ չեն էլ լսել, որ կառուցվել է այս ճանապարհը, որ նույնիսկ չեն էլ լսել, որ Չինչինը երբեք ճանապարհ չի ունեցել։ Այս հենց աղբյուրներ կան ճանապարհի եզրին, որտեղ կարելի է կանգ առնել, հանգստանալ, ճաշել, խորոված անել։ Ուղղակի նստել ես ծառերի մեջ։ Դե հա, մեկնաբանություններում գրում են, որ մարդիկ էլ իրենց տները կարգի բերեն, դե որ դուք գաք արդեն չինչին եւ այլն, ու ձեզ այդ միս չբերեք, հաց չբերեք, ձու չբերեք, ուտելիք չբերեք, գաք էստեղից առնեք, Մարդիկ էլ կամաց-կամաց կսկսեն իրանց ցանկապատերը նորոգել, իրանց տները կարգի բերել, տեսքի բերել ու տենց կստացվի։ Այնպես որ հա, եւ Չինչինում առևտուր անելիս էլ, խանութից առևտուր անելիս չմոռանաք ՀԴՄ վերցնել, իսկ անհատներից բնականաբար տենց բանի ակնկալիք եւ անհրաժեշտություն չկա։ Բայց համոզված եմ, մարդիկ հաճույքով եւ էժան գներով ձեզ կաթ էլ կվաճառեն, ձու էլ կվաճառեն, միս էլ կվաճառեն, հավ էլ կվաճառեն, հաց էլ կվաճառեն։ Սա հիշեցնեմ այն ճանապարհն է, որ նախկինում երբեք ասֆալտ չի տեսել։ Այ միջայլոց հեսա որ Իծաքար Գանձաքարով էլ անցնենք, նույն վիճակն էլ այնտեղ է։ Ահա, հիմա եկանք հասանք Նավուր ու այստեղ մեր կառուցապատված ճանապարհը ավարտում է եւ հասնում ենք ոչ այնքան լավ վիճակում գտնվող ճանապարհի։ Բայց ինչպես տկեն նախարարը տեղեկացրեց, վաղը Նավուրի այս ճանապարհի հետ կապված մրցույթը կհայտարարվի եւ շինարարությունը առաջիկա ամիսներին կմեկնարկի։ Այ պատկերացրեք, հեսա մի քանի, ասենք օրինակ սեպտեմբերին կգամ Նավուր եւ սենց էս հիշեք էս տեսարանը։ Էս տեսարանը հիշեք, սեպտեմբերին կգամ Նավուր, սեպտեմբերին, հոկտեմբերին երևի ավարտված կլինի մաքսիմում։ Կգամ Նավուր ու նույն ձևով ուղ եթեր կանեմ, կասեմ հիշում եք ժողովուրդ, որ եթե Մխիթար Հայրապետյանը ինձ լսում է, ասում եմ, ինձ հիշում է, ինձ լսում է, հույս ունեմ, որ նաև Գանձաքարի, Ծաքարի եւ Թթուջուր Նավուրի ինտերնետի հարցերը կլուծենք մինչև, չգիտեմ, մինչև, ես լավ պատկերացում չունեմ, թե ինչքան ժամանակ է վերցնում այդ խնդրի լուծումը, բայց ես հանձնարարել եմ, որ ընդհանրապես բոլորը ավտոմայրուղիների կողքը։ Հիմա ընդհատում եմ եթերը, սիրելի ընկերներ, հեսա որ հասնենք Գանձաքարի Ծաքարին, այնա հասնում ենք։ Նորից եթեր կմտնեմ, այնտեղ ինտերնետի վիճակի մասին չգիտեմ, բայց այդ ճանապարհի մասին էլ առանձնահատուկ պետք է պատմեմ։ Այսքանով ավարտում եմ։ Էլի ով նոր միացավ, այս քանդած հատվածները Նավուրի հատվածն է, Չինարի ճանապարհը ավելի վաղ եմ ցույց տվել, այս ճանապարհի հատվածի կառուցման հիմնանորոգման մրցույթը վաղը հայտարարվում է, այսքանը։